Այնքան վատ բաներ ա կատարվում շուրջս։ Ես որը կապեմ ինչի հետ։ Իս ինչ ա, իսի արհավիրք ա, արհավիրք կարելի անվանել։ Այս պահին խոսում է Վալոդյա Գրիգորյանի ուսուցչուհին։ Բայց ձեզ թվում ա ես ինչի եմ եկել։ Ուսուցիչն եք եղել։ Այո։ Ձեր անունը ինչ է, կներեք։ Գևորգյան Շողիկ։ Իսկ ինչ եք դասավանդում։ Մաթեմատիկա։ 4 դասանից մինչև 10-րդ դասան դաս եմ տվել։ Ինչպես կնկարագրեք, տիկին Գևորգյան, գիտեմ, որ հուզմունքը մեծ է ամեն դեպքում, որպեսզի մեր դիտողներն էլ ճանաչեն Վոլոդյա Գրիգորյանի մարդ տեսակը։ Ընտիր մարդ տեսակ, ոչ մի թերություն չուներ ինքը, ոչ մի խելոք, խելացի, բանիմաց, կիրթ, կիրթ պահելու ձևը իրա։ Եթե մի բան էլ թերանում էր, կատակի էինք տալիս, անցնում էր, այնքան լավ մարդ էր։ Լավ էր սովորում, ձեր առարկան։ Ոչինչ, ես իրան 4 եմ գնահատել։ Այն ժամանակ 5 բալանոց էր, ես իրան 4 եմ գնահատել։ Բայց վարքով ու մարդ տեսակով երևի Վարքով ասելու բան չի։ Ընտիր, համեստ։ Ես մի անգամ եկա գյուղապետարան, նստած կանոնավոր սպասում էի, որ հերթս գա մտնեմ իրա մոտ։ Դուռը բացեց ու անմիջապես ասեց. «Ընկեր Գևորգյան, եկեք ներս»։ Ասեցի, ինձանից առաջ մարդիկ կան, ասեց, ոչինչ, դուք եկեք։ Հարգանքը այնքան մեծ էր, այնքան մեծ։ Այս 5-6 ամիսների ընթացքում, ասում եմ, բավականին մեծ աշխատանք է կատարել։ Շատ, շատ, ինչ է արել, շատ։ Նշեք, ինչ որ դուք տեսել եք։ Որ ես տեսել եմ հենց մանկապարտեզները անվճար, այո։ Գյուղում ինչքան թերություններ կար, ուղարկում էր, վերացնում էին։ Գյուղապետարանով էր տեսել տենց, տուալետից բռնացրած, կներեք, ամեն ինչը նորմալ վիճակի մեջ ա դրել, շատ, շատ նրբանկատ։ Ես հիշում եմ մի դեպք, որ իմ դասարանը ռեմոնտ արած չէր, մրոտ պատերով դասարան էր։ Զանգեցի, ասեցի, բանը, Վալոդյա, իմ դասարանը սենց վիճակում ա, ես այդտեղ չեմ, ոնց մտնեմ, աշակերտներիս ոնց տանեմ, ասեց, հոգ մի արեք, ընկեր Գևորգյան, մի շաբաթվա ընթացքում ռեմոնտ արեց իր ուժերով, այն ժամանակ գյուղապետ չէր։ Այսինքն նույնիսկ գյուղապետ չլինելով համայնքի կողքին ինքը ձեռք էր մեկնում, հա, հա, հա։ Այս լուրի մասին ինչպես տեղեկացաք։ Ցավալի լուրի մասին։ Այդ ցավալի լուրի մասին իմ ընկերուհին զանգեց, որը ապրում է իրանց, կարելի ասել, հարևանությամբ։ Դուք Մերձավանից եք, չէ՞։ Ես Մերձավանից չեմ։ Ես, հա, Փարաքար համայնքից եմ, բայց աշխատել եմ 40 տարի Մերձավանում, դեռ ավել 42 տարի։ Զանգեց, տեղեկացրեց ձեզ։ Զանգեց, տեղեկացրեց, հա։ Իսկ դիմակավորված անձի հետ կապված մինչև այս պահը ձերբակալված անձ չկա, դիմակավորված անձը կարծես թե անհետացել է։ Աղջիկ ջան, քեզ ինչ ա թվում, որ ուզենան այդ դիմակավորված անձին բռնեն, ինչքան ժամանակ ա տևելու։ Կարծում եք, Թող մի օր, ես չգիտեմ, ես չգիտեմ, ուզում են, որ ուզեն, կբռնեն։ Իսկ ի՞նչը կարող է լինել նման արարքի դրդապատճառը։ Այ, դե չեմ կարող ասել։ Ինքը ոչ մեկին վատություն չէր անի։ Թշնամիներ չուներ, որևէ Չուներ, չէ, չէ, չէ։ Տենց բան չկար։